արդեն շաբաթական ռեժիմով քննարկումներ ենք ունենում ընդհանուր տրանսպորտային ցանցի խնդիրների վերաբերյալ եւ լուծումների վերաբերյալ եւ կարծում եմ, որ որոշ արդեն չափաբաժիններով մենք պետք է հանրությանը ներկայացնենք, թե կոնկրետ կետային են աշխատանքները, որ հիմա արվում են, եւ այն ծրագրերը մեծ, որոնք որ մենք պետք է սկսենք իրականացնել քաղաքում, երթևեկության խտությունը փոխելու տեսանկյունից եւ փոխելու համար, առաջին հերթին իհարկե դա կոնկրետ խաչմերուկներում որոշակի փոփոխություններն են, բայց ընդհանուր առմամբ դա մեր ավտոբուսային վերգետնյա տրանսպորտային ցանցի առաջնահերթություն տալու խնդիրն է, որը որ մեկ անգամ քննարկել ենք, պետք է ամբողջացնել։ Երկրորդը այն թվային ցուցանիշներն են, որ դուք այս ձեր ծրագրի ներդրմամբ ստանալու եք եւ բոլոր այն տվյալները, որոնք որ հավաքվում են Երևանի երթևեկության կառավարման կենտրոնում, դրանք նույնպես որոշակի պարբերականությամբ պետք է որպես զեկույց ներկայացվեն, որպես հաշվետվություն ներկայացվեն երևանցիներին, որպեսզի մենք բոլորս հասկանանք, իրապես եւ խորքային հասկանանք, թե մեր խնդիրները որտեղ են։ Եվ իրականում մեր խնդիրները մեծապես իհարկե եւ ուղղակիորեն կապված են մարդատար ավտոմեքենաների քանակի աճի հետ եւ այդ բոլոր խնդիրները փաստացի նույնիսկ մեր հանրային տրանսպորտի խնդիրները դրանց հետ են կապված։ Այո, արհեստական բանականությամբ լուսացույցերի ներդրումը մեր ծրագրերում է, այո, հանրային տրանսպորտի համար առանձնացված գծերը 3 հիմնական գիծը այո մեր առաջնահերթությունն է լինելու, բայց նաև ես օրինակ լսել եմ տարատեսակ մեկնաբանություններ, որ մինչև իսկ մարդատար մեքենաների հետ կապված պոտենցիալ սահմանափակումները մարդկանց ազատության սահմանափակում են, դա կարծում եմ նուրբ ասած իրականությանը չի համապատասխանում, որովհետև եթե մենք որոշակի նոր կանոնակարգեր եւ կառուցակարգեր չստեղծենք քաղաքում, գնալով ահագնացող մարդատար ավտոմեքենաների քանակը, որոնք առանց որևէ սահմանափակման մտնում են քաղաք եւ փոքր կենտրոն, ուղղակիորեն բերելու են մի իրավիճակի, երբ որ որևէ մեկը իր ավտոմեքենայով բակից դուրս գալուց հետո ուղղակի չի կարողանալու առաջ շարժվել, որովհետև այն տեմպը, որով որ աճում են մարդատար մեքենաների քանակը Երևան քաղաքում, իրապես արդեն իսկ գործողություններ է պահանջում, բայց այդ գործողությունները պետք է լինեն տրամաբանական, այսինքն ինչ է նշանակում տրամաբանական, այդ գործողությունները պետք է լինեն այն ժամանակ, երբ որ ստեղծվում է հստակ այլընտրանք, երբ որ մարդը հասկանում է եւ ինքը իր աչքով տեսնում է, որ Երևան քաղաքում վերգետնյա հանրային տրանսպորտով տեղաշարժվելը ավելի արագ է եւ ավելի էֆեկտիվ, քան սեփական մարդատար մեքենայով տեղաշարժվելը։ Երբ որ մարդը տեսնում է, որ քաղաքի մուտքերի մոտ մենք ունենք հարմարավետ ավտոկայանատեղիներ եւ ունենք տրանսպորտ, հանրային տրանսպորտ, որը իրեն հասցնում է էականորեն ավելի արագ քաղաք, քան մնացած մարդատար ավտոմեքենաները, ովքեր որ դեռևս այո, որոշակի ավելի դանդաղությամբ են շարժվում ավտոբուսի կողքով։ Եվ սրանք են նվազագույնը առաջնահերթ այն հիմնական լուծումները, որոնք որ մենք պետք է տանք, մինչև որևէ սահմանափակման մասին խոսելը, բայց նաև այս ամեն ինչը իհարկե մենք արդեն իսկ ոնց որ թե որոշակի խորությամբ ուսումնասիրել ենք եւ հասկանում ենք, բայց այս տվյալներով նաև պետք է կիսվենք մարդկանց հետ եւ այս հաշվետվությունները պետք է որոշակի պարբերականությամբ ներկայացնենք երևանցիներին։ Պետք է խոսենք, բացատրենք, որպիսի այն փոփոխությունները, որոնք որ պետք է տեղի ունենան, մաքսիմալ իրազեկվածությամբ տեղի ունենան։ Եվ ասեմ ավելին, այս փոփոխությունները կարող են նաև դրվել հանրային քննարկման, բաց, որովհետև մենք բոլորս որոշակի մասնակցություն պետք է ունենանք այս process-ին։ Հիմա Երևան քաղաքում ամենասուր խնդիրը, որն առկա է, այս պահի դրությամբ դա խցանումների խնդիրն է։ Խցանումների տարբեր պատճառներով, բայց ամենահիմնական պատճառը
մարդատար ավտոմեքենաների ահագնացող քանակի աճն է քաղաքում, որ պետք է կառավարել, որի համար պետք են նոր լուծումներ, եւ ես ակնկալում եմ, որ մենք այստեղ լինելու ենք մաքսիմալ պրոակտիվ եւ այն տվյալները, որոնք որ հավաքագրվում են Երևանի երթևեկության կառավարման կենտրոնում, որոշակի պարբերականությամբ հրապարակվելու են այստեղ եւ եկեք մի քիչ ավելի պարզ եւ հստակ լինենք, թե ինչ ենք ներկայացնում։ Այս ֆորմալը թղթի վրա գրածները մի կողմ դրեք, ոնց որ, ասենք, 5-շաբթի օրը առավոտյան 10-ին ենք իրար հետ խոսում, այդ նույն լեզվով պետք է այստեղ խոսանք, որովհետև այդ նույնը պետք է մարդիկ հասկանան։ 1.200.000 մարդ եւ էլ չեմ ասում մարզերից Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր որ գրեթե ամենօրյա ռեժիմով մտնում են քաղաք, պետք է հստակ իմանան այն խնդիրները, որ առկա են, եւ պետք է հստակ տեսնեն այն լուծումները, որոնք որ մենք առաջարկում ենք։